խաղեր բավական հագեցած շաբաթից հետո հիմա նախախաղային մարզում անցկացրեցիր, ինչպես ես քեզ զգում, ինչ վիճակում ես հիմա? Ծանր խաղեր անցկացրեցինք, հատկապես Փյունիկի դեմ, մի փոքր հոգնածություն կա, բայց նորմալ է, պետք է պատրաստվենք լավ խաղեն, քանի որ մրցելու ենք, ինձ թվում է, այսօրվա դրությամբ Հայաստանի ամենաուժեղ թիմի դեմ, որ պայքարում է նաև չեմպիոնության համար, պետք է շատ լուրջ տրամադրվենք։ Այդ գավաթային խաղի մասին քո կարծիքը, կարծես լավ էր սկսել հանդիպումը, բայց ի վերջո պարտություն կրեցինք, ըստ քեզ ինչպեսին դեր այդ խաղը, ինչ կասես դրա մասին? Դե մի փոքր արդյունք անսպասելի էր, քանի որ ինչպես նշեցիք, լավ սկսեցինք հանդիպումը, ինձ թվում է այն խաղը չէ, որ մենք պետք է պարտվենք այդ խաղին, մինիմում գոնե ոչ ոքի պետք է լիներ, բայց կփորձենք պատասխան խաղում ամեն ինչ անել, որպեսզի դուրս գանք հաջորդ փուլ։ Իրատեսական ես համարում հաջորդ փուլ դուրս գալ հաշվի առնելով առաջին խաղի արդյունքը։ Միանշանակ իրատեսական է, քանի որ այնպիսի հաշվ է, որ հնարավորությունները մեծ են, ինձ թվում է շանսերը հավասար են, ցանկացած հաղթանակի դեպքում կարող ենք անցնել հաջորդ փուլ, եթե իհարկե չընդունենք գնդակ։ Լավ, եւ վաղվա հանդիպման վերաբերյալ ըստ քեզ ինչի հաշվին թիմը կարող հաջողության հասնել վաղվա խաղում Հալաշկերտի դեմ։ Մարուշները տրամադրում են ամենքերբ, ուշել են ինչպես պետք է խաղանք, եւ ինչի հաշվին ինձ թվում է նվիրվածության եւ աշխատասիրության հաշվին միայն կարող ենք հաղթել Հալաշկերտին։